իսկ սա մանկասենյակն է։ Եթե առաջնեկը տղա լինի, ինչ կասես։ Ինձ դուր է գալիս։ Իսկ սա, եթե աղջիկ լինի։ Իսկ եթե երկուսն էլ։ Երկուրյակ։ Մեր տոհմում սովորական բան է։ Ոչ։ Ոստիկանությունն է։ Ես համաձայն եմ։ Գասպար։ Երբ է եղել։ Մոտ մի ժամ առաջ, Լուչիանոն խոստովանում է, որ ինքն է։ Նա է սպանել Մարանձանոյին, ասում է, որ անհապաղ ուզում է քեզ տեսնել։ Ասում է, որ միայն քեզ հետ կխոսի, նրան անտանելի քրքրել են Պեպինո։ Լավ, Բաստեր, ընտանիքում բոլորին ասա, ինչ է պատահել, թող ուշադիր լինեն, բայց ոչինչ չձեռնարկեք, գնա։ Եղավ։ Գասպար, հավաքիր տղերքին, Չարլին ու Վինսենտին, կհանդիպենք հորեղբայր Պիտերի մոտ։ Կապո դի տուտի կապի, այսպես էր իրեն անվանում, բոլոր կնքահայրերի կնքահայրը, բայց ասա խնդրում եմ, ըստ էության նա ինչով էր տարբերվում մյուս կնքահորից, Ջո Մասարիայից, հա։ Եղած է, եղած է։ Բայց ես ուզում եմ, որ դու ինձնից լսես։ Այսպես էր, կամ ես, կամ նա։ Վարձել էր կատաղած շանը, Կոլային, որ սպանի ինձ ու Ջենովեզեին, հենց իր սենյակում, հենց նույն օրը։ Իռլանդացի էր վարձել, որ իր անվան հետ ոչինչ չկապվի, դեմքիցդ երևում է, որ տեղյակ չես եղել։ Բայց ես ճիշտ եմ ասում, Աստված վկա։ Նրա ծրագիրը պարզվեց, այնքան էլ գաղտնի չէր, դրա համար էլ ես ողջ եմ, իսկ ինքը մեռած։ Ափսոս։ Լուչիանոյի համար Մարանձանոն ընդամենը ճանապարից վերացված խոչընդոտ էր, իսկ ինձ համար զոհվել էր իմ դաստի արակը, իմ հարազատը։ Ցույց չէի տալիս, բայց սիրտս կտոր-կտոր էր լինում։ Ընդամենը խաղաղություն եմ ուզում, դրա համար էլ եկել եմ, մյուսները նայելու են, դու ինչպես կվարվես։ Ես ոչ թե արնահեղություն, այլ բարգավաճում եմ ցանկանում։ Յուրաքանչյուր ընտանիք ինքնուրույն պիտի զբաղվի այն գործերով, որոնք իր սրտով են։ Իսկ թե ինչ է կատարվում ընտանիքի ներսում, սուտ իրենց գործն է։ Համաձայն եմ։ Լավ, կազմակերպություն հիմնենք Նյու Յորքի 5 ընտանիքների ղեկավարների խորհուրդ, որը կհավաքվի տարաձայնությունները քննարկելու հնարավոր արնահեղությունը կանխելու համար։ Խաղաղության հանձնաժողով։ Հենց դա, խաղաղության ու բարգավաճման հանձնաժողով։
Այդ օրվանից աչքս շարունակ նոր բարեկամիս Չարլի Լաքի Լուչիանոյի, բախտավոր Լուչիանոյի վրա էի պահում։ Թոմաս Դյուի, շրջանային դատախազի տեղակալ։ Երկու տարվա ընթացքում դատաքննված 73 գործերից 72-ում Թոմաս Դյուին հասել է մեղադրական դատավճռի հրապարակման։ Նյու Յորքի պատմության մեջ սա ռեկորդ է։ Մենք սկսել ենք Նյու Յորքը մաքրել գանգստերներից։ 20 տարի շարունակ հանց աշխարհն ապրում էր մեր ժողովրդի հաշվին, կողոպտում ու ահաբեկում էր մարդկանց, ստիպելով որ լռեն, բայց ավազակների տարածած սարսափի օրերն ավարտվում են։ Մեր նոր հանձնաժողովը շուտով գլխովին թաղվեց գործերի մեջ։ Ալբերտ Անաստազիան առաջարկում էր ոչնչացնել հատուկ կարևոր գործերով դատախազ Թոմաս Դյուին։ Եթե վերջը չտանք, ինքն է մեր վերջը տալու։ Հատ-հատ, չկասկածեք։ Դու ուզում ես սպանել շրջանային դատախազին։ Խելագարվել ես, Ալբերտ, հա՞։ Ուզում ես հենց այնպես մտնել ու սպանել, ինչպես Մասարիային։ Նրան հոլանդացի Շուլցը կվերացնի։ Բրոնքսի հրեան։ Ալբերտին զարմացնում ես։ Միթե քեզ պիտի հիշեցնեմ, որ այդ մարդիկ ծառայում են կառավարությանը և անձնական պատասխանատվություն չեն կրում իրենց գործողությունների համար։ Դա նրանց աշխատանքն է։ Կարծում ես երկար կդիմանանք, եթե սկսենք սպանել ոստիկաններին ու քաղաքական գործիչներին։ Մենք այսօր կանք, որովհետև միշտ կարողացել ենք հարմարվել, որ իրենք մեզ չխանգարեն, մենք իրենց։ Դոն Պեպինո, ես հարգում եմ ձեզ, բայց դուք չգիտեք Դյուին։ Նրա հետ հնարավոր չէ լեզու գտնել։ Գուցե մեր մեղքն է, որ անհնար է լեզու գտնել Դյուի հետ։ Գուցե մենք ենք չափազանց հայտնի։ Չափազանց նկատելի դառնալով հեշտ որսի վերածվել դատախազ Դյուի համար։ Գուցե սխալ եմ ես։ Չեմ պատկերացնում, Ջո, ինչպես ենք այդ հոլանդացի Շուլցին ստիպելու, որ չսպանի Դյուին։ Դա չպիտի պատահի։ Բայց այդ խելապակաս տականքը ոչ արարքն է հասկանում, ոչ հետևանքը։ Լսիր ինձ, Ջո, չի կարելի թույլ տալ, որ հոլանդացին սպանի Դյուին։ Հասկանում ես, գնանք։ 1931 թվականի նոյեմբերի 15-ին ես ու Ֆանին վերջապես ամուսնացանք։ Տղաներից ոմանք նյարդային անում էին։ Ոչ ոք մինչև վերջ չէր հավատում Լուչիանոյի խոստացած խաղաղությանը։ Ես, Ջոզեֆ Բոնանոս, ըստ օրինաց, գնության եմ առնում քեզ, Ֆանի Լաբրուցային։ Ես, Ֆանի Լաբրուցոս, ըստորինած այրության եմ առնում քեզ, Ջոզեֆ Բոնանոյին։ Հանուն հոր, որդվո և հոգվույն սրբո, ձեզ այր ու կին եմ հայտարարում, երթայք խաղաղության։ Բոլորին խնդրում այս կողմն այլ ուշադրություն, շնորհակալ եմ։ Սալվատորե, մի տարի անց ծնվեց մեր որդի, ի պատիվ հորս նրան Սալվատորե կոչեցինք։ Ինչու է լաց լինում, ինչ է ուզում։